Վարդազարյան, կասեք, ինչու էին իմ քայլականները այսպես գրում արդեն 2 օր է։ Որն է ձեր մեղքը։ Ինձ եք հարցնում։ Իրանց է պետք հարցնել, ես չգիտեմ։ Չեմ ուզում այդ հարցին պատասխանել։ Կարծում եք փորձում եք հասնել ձեր հրաժարականի։ Առնվազն 2 անգամ այդ հարցը հնչել է այսօր։ Դուք ձեր մեղավորությունը չեք տեսնում, այսինքն դուք այսպես բարձի թողի վիճակում չեք թողել դատական համակարգը, որ այսօր օրենսդիրները, պարոն Վարդազարյան, ձեզանից պահանջում են, ասում են, ի՞նչ է կատարվում ձեր ղեկավարած կառույցում։ Ոչ, չեմ տեսնում։ Ինչու՞ դուք քաղաքական լարված շրջանում քաղաքական հայտարարություն եք անում լինելով դատական իշխանություն։ Հենց որ մի քանի անգամ այդ հարցին պատասխանեցի։ Ոչ, չեմ տեսնում։ Ինչ նպատակ եք տեսնում, որ այդ հարցը երկրորդ օրը հնչում է եւ այդպես է պատասխանը չի բավարարում նրանց։ Ինչ որ բան ձեր դեմ տեսնում եք իմ քայլականների կողմից։ Այս պահին պատրաստ չեմ այդ հարցին պատասխանել, երևի թե վերլուծեմ այսօր երեկվա եւ այսօրվա տեղի ունեցածը, նոր կպատասխանեմ այդ հարցին։ Այսինքն հրաժարական կտաք, այսինքն այդպիսի մտադրություն ունեք։ Այդպիսի մտադրություն չունեմ։ Իսկ վերաբերմունքը ո՞նց է գնահատում իմ քայլականների ձեր նկատմամբ։ Առնվազն ագրեսիվ։ Ինչու՞ չեմ կարող, պատճառը չգիտեմ։ Պան Վարդազարյան, նախագահ Սարգսյանի քայլերը, Օնիկ Ասվարյանի իրաժարականի հետ կապված, ինչպես կմեկնաբանեք, որպես իրավ։ Ժողովուրդ, թողեք պատասխան, ես իմ քայլերին պատասխան տամ, եւ ո՞նց կարող եմ նախագահի քայլերին պատասխան տամ։ Դեռ կարծիք չունեմ եւ նույնիսկ ունենալու դեպքում երբևիցե հանրային եղանակով այդ կարծիքը չեմ հայտնելու։ Իսկ Օնիկ Գասպարյանի եւ Ստամի հայտարարության մեջ չէ՞ չէ ռազմական հեղաշրջման տարեր նկատում եք։ Ժողովուրդ, շատ պարզ հասարակ հստակ դիրքորոշում եմ հայտնել։ Քաղաքականության հետ ես որևէ առնչություն չունեմ եւ հետեւաբար ձեր հարցերին քաղաքական բնույթի ես չեմ կարող պատասխանել։ Իրականի՞ լուծում եք տեսնում ստեղծված իրավիճակը։ Իրավական լուծում, որ իրավի, ինչը նկատի ունեք։ ԳՇ հայտարարության համանդրական դատարանի, նախագահի եւ այլի քայլերի։ Իրավական լուծում չեմ կարող ասել տեսնում եմ թե չէ, բայց որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի հստակ կարող եմ պատասխանել, որ կլոր սեղանի շուրջ նստելով եւ բանակցելով կարելի է ցանկացած խնդիր, ցանկացած ճգնաժամ լուծել։ Պարոն Վարդազարյան, դուք ինչ եք պատրաստվում անել, որպիսի դատական համակարգը բարեփոխվի, դատարանները դառնան անկախ եւ այսպես ընդգծված չտեսնենք, որ քաղաքացիներից մեկը վարչապետի կամ ցանկացած մեկի հանդեպ մահապորցի կոչի անում, չի կալանավորվում, իսկ մյուսը անում է ու կալանավորվում է, այստեղ խորը ճգնաժամ կա, չէ՞։ Ոչ, խորը ճգնաժամ չկա, եւ դուք վերաքննիչ դատարան չեք, որպիսի գնահատական տակ դատավորի կողմից դատավորի կողմից կայացած որոշմանը։ Դրա համար կա վերաքննիչ դատարան, դրա համար կա վճռաբեկ դատարան եւ վերադաս դատարանները կարող են պատասխանել այդ հարցին, դատավորը ճիշտ է եղել թե սխալ է եղել։ Ոչ ես, ոչ լրագրողները, ոչ ազգային ժողովի պատգամավորները, ոչ քաղաքական գործիչները, ոչ քաղաք հասարակությունը իրավասու չեն դատավորի կողմից կայացած որոշմանը տալ գնահատական։ Պարոն Վարդազարյան, նայում ենք դատավորների հայտարարները, մեղմ ասած վախենում ենք, երբ որ համեմատում ենք նրանց ամսական աշխատավարձը, տարեկան եկամուտները եւ հայտարարագրում նշված թվերը։ Իհարկե ես իմ անհատական օրինակներ չեմ ուզում բերեմ դատավորներին չթիրախավորելու համար, բայց ինչու ենք մենք այսպիսի իրավիճակ, երբ ամսական եկամուտը ընդհանուր կարողություններից ահռելի մեծ է։ Այդ հարցը կարող եք տալ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովին կամ հենց դատավորին, ես ո՞նց կարող եմ պատասխանել։ Կոռուպցիոն ռիսկեր չեք տեսնում այստեղ։ Եթե կոռուպցիոն ռիսկեր տեսնի կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը եւ Վարույթ Հարուցի եւ ներկայացրին բարձրագույն դատական խորհուրդ, ապա բարձրագույն դատական խորհուրդը կպատասխանի այդ հարցին, կոռուպցիոն ռիսկա թե չկա։ Ես ինչպես կարող եմ հիմա ազգային ժողովի միջանցքում պատասխանել վերացական հարցին, կոռուպցիոն ռիսկեր տեսնում եմ թե ոչ։ Ես կասեմ, այո, դուք կասեք ոչ կամ հակառակը։ Վերացական հարց չի։ Պարոն Ջանգիրյանը աշխատում է բարձրագույն դատական խորհրդում որպես բարձրագույն դատական խորհրդի անդամ, եւ այս փուլում նման հարց
օրակարգում բարձագույն դատական խորհրդի գոյություն չունի, չկա նման հարց, կա ընդհանրապես մեկ հայց, որտեղ որը դատավորներից մեկը հայց է ներկայացրել վարչական դատարան, ընդդեմ վարչագույն դատական խորհրդի նախագահի, այսինքն իմ դեմ եւ պարտավորեցման հայցով եւ խնդրում է դատարանից, որպեսզի դատարանը պարտավորեցնի ինձ, որ ես դատարեցնեմ Ջանգիրյանի լիազորությունները։ Սպասում եք դատարանի դատական ակտի։ Այո, նայել եմ, ընթերցել եմ հայցադիմումը, քանի որ ներկայացվել է արդեն հայցադիմումը նաև բարձագույն դատական խորհրդին, բայց քանի որ պատասխանողը ես եմ իմ մարտավարությունից ելնելով, դուք տվեք չպատասխանել այդ հարցին։ Հարցը եւ վերջին հարցը Ռոբերտ Քոչարյանի դատավարության։ Դուք համ վախեցաք այս ընթացքում, համ որոշեցիք, որ վերջի հարցն է։ Ես ինքն կողմից եմ ասում վերջին հարցը, գործընկերների սանունից չեմ ասում։ Մարտի 1-ի դատավարության հետ կապված մեղադրող կողմ ասում է, որ ամբաստալյանների կողմ այսպես իրավունքի չարաշահում է դուք տալիս եւ անընդհատ 2 տարի շարունակ այսպես միջնորդությունները ներկայացնում եւ չի թողնում, որ մտնի ապացույցների հետազոտման փուլ։ Բարձրագույն դատական խորհուրդը այստեղ խնդիր տեսնում է, թե ամեն ինչ օրենքի շրջանակներում է եւ հիասքանչ չեն դառնում։ Նույնիսկ եթե բարձրագույն դատական խորհուրդը խնդիր տեսնի, բարձրագույն դատական խորհուրդը իրավասու չէ արձագանքել այդ process-ին։ Ես կարող եմ տեսնեմ խնդիր երեկոյան տանը հերոստացույց նայելուց կամ մեկ ուրիշ բարձրագույն դատական խորհրդի անդամ, բայց ինստիտուցիոնալ առումով բարձրագույն դատական խորհուրդը իրավասու չէ միջամտել արձագանքել այդ process-ին։ Դրա համար կա դատախազ, դրա համար կան կողմեր, դրա համար կան ուժողի ներկայացուցիչներ, անվաստանյալի փաստաբաններ եւ ի վերջո դատարան, այնուհետ վերադաս, վերաքննիչ դատարան եւ վճռաբեկ դատարան։ Բայց դուք խնդիր տեսնում եք։ Նոր պատասխանեցի այդ հարցին։ Որպես բարձրագույն դատական խորհրդի անդամ ես իրավասու չեմ պատասխանելու այդ հարցին, ես խնդիր տեսնում եմ թե չեմ տեսնում եւ խնդիր կա թե չկա եւ ես իրավասու չեմ բարձրաձայնել։ Ես որպես քաղաքացի երեկոյան տանը հերոստացույց նայելուց կարող եմ ինչ-որ մի հարցի վրա զարմանալ կամ չզարմանալ կամ գողնակություն հայտնել կամ դժգոհություն հայտնել, բայց դա բացարձակ կապ չունի այս իրավիճակի հետ կամ այս փուլում ինձ ուղղվող հարցերի։ Իրավասու չեմ միջամտել եւ պատասխանել այդ հարցերին կապված կոնկրետ քաղաքացիական կամ քրեական կամ վարչական գործերով։ Պարոն Վարդազարյան, դուք ինչպես եք աշխատում Ջանգիրյանի հետ, երբ հայտարարել էիք, որ դրա տարիքի հետ կապված ապուրինի է։ Հարգելի լրագրողներ, մի քանի անգամ պատասխանել եմ այդ հարցին։ Ես գտել եմ, գտնում եմ եւ շարունակում եմ գտնել, որ կենսաթոշակային տարիքը լրանալուց հետո ազգային ժողովը իրավասու չէր ընտրել պարոն Ջանգիրյանի բարձրագույն դատական խորհրդի անդամ։ Բայց ես այդ հայտարարությունը արել եմ, երբ որ պարոն Ջանգիրյանի մասին դեռ լուրերի մակարդակով էր խոսքը գնում եւ նա պաշտոնապես թեկնածու չէր։ Այն պահից, երբ պարոն Ջանգիրյանը պաշտոնապես դարձավ թեկնածու բարձրագույն դատական խորհրդի անդամի թեկնածու, այդ պահից սկսած ես պարոն Ջանգիրյանի վերաբերյալ որևէ արտահայտություն չեմ արել, ես դրսևորել եմ այն այս զսպվածությունը, որը որ պարտադրված է օրենքով եւ դատական օրենսգրքով եւ դատավորների էթիկայի կանոններով։ Հիմա էլ եք համարում, որ ապորինի է։ Հենց նոր ասեցի, որ համարել եմ Հարությունյանը ապորինի եկավ ՊԴԽ, այնպես էլ Գագիկ Ջանգիրյանը գտնում եմ, որ Գագիկ Ջանգիրյանի ՊԴԽ-ը, Գագիկ Հարությունյանի ՊԴԽ-ում աշխատելու հետ կապված էլ կային բազմաթիվ խնդիրներ եւ ասեմ, որ նույնպես կար հայց դատարանում նրա պաշտոնավարման հետ կապված, սակայն նրա հրաժարականից հետո հայցը այդ հայցից հրաժարվեց։ Շնորհակալություն։